իսկապես շատ հետաքրքիր գրվելի դա տեղած եվրոպական կրթությունը եվրասիական Հայաստանում պարոն նախարարը փորձեց ցույց տալ որ դա հնարավոր է ես ասեմ որ դա հնարավոր չէ եւ ինչու համար հնարավոր չէ նախ ես մեկ արտահայտության որ պարոն նախարարն ասեց դուք լինես Վլադիվոստոկ այժմ փաստորեն արտահայտությունը շատ քիչ է օգտագործվում ես տարբերությամբ ասում եմ լսել եմ դուդինի կարծածել եմ դուդինի մոտ աշխարհակաղակության ուրեմն ներկայացնող որոշ հեղինակների մոտ եւ ավելի շատ Հայաստանի մոտ էլ դրա մասին դա ասում ես մոռացել բայց մի ճիշտ բան ասել որ դրանք քաղաքակրթական ու բայց դրանք տարբեր քաղաքակրթություններ են ռուսներն ընդունում են որ իրենք հենց տարբեր քաղաքակրթություններ տարբերվում են եվրոպացիներից եւ դրա համար էլ ստեղծել են եվրասիական նախագծերը այսինքն դրանք տարբեր քաղաքակրթություններ են եւ ունիվերսալ այսպես ասած բոլոնյան ունիվերսալ սկրթական սկզբունքները դեռ չի նշանակում բավականին առողով դուբլինից Վլադիվոստոկ տարածվել է դեռ եւ դեռ հարց է ուսուցիչները դրկունի թե չէ ժամանակի ընթացքում եւ ինչեր կնվել է սորի վրա հա ինչպես իրականացում էր սա այսպես որովհետեւ նույն եվրոպական նախագծի հիմնակներն ինչ են ասում այդ քաղաքական համակարգի շրջանակներում այսինքն մենք պիտի ունենանք ընդհանուր արվեստ ընդհանուր կինո ընդհանուր չգիտեմ լեզու ասենք քաղաքական լեզուն ռուսերեն լինի ընդհանուր կրթություն եւ այլն ամեն ինչ ընդհանուր եվրոպական համակարգի եվրոպական արժեքային համակարգի շրջանակներում ինչի մասին է խոսքը ուրեմն այս երկու քաղաքական տարածները միմյանց համադրելու այդպիսի բան գոյություն չունի եւ ըստեղ ես կուզենայի մի կոնկրետ հարցի շուրջ հա պարոն նախարարի ուշադրությունը հրավիրել որովհետեւ իր ղեկավարությամբ գործում է մի կազմակերպություն որտեղ իսկապես տիրում է եվրասիական շունչը եվրասիական տափաստաններից եկած շունչը առնվազն այդ կազմակերպության ղեկավարությունը շատ ծներ են ես պարզապես չեմ ուզում անձնական հարց բարձրացնել բայց դա երևույթ է արդեն Հայաստանում խոսքը ինչի մասին է կոնկրետ շատ կոնկրետ օրինակ չեմ կարող որպես անձնական ես կոնկրետ պաշտոնել եմ անցած տարի հոկտեմբերին հա այդ պատերազմը պաշտպանել եմ անցած տարի հոկտեմբերին եւ միջև հիմա եւ միջև հիմա ինձ դիպլոմը չեն տրամադրում որտեղ բողի նախագահ պարզապես չի ուզում դիպլոմը տա որը մի թուղթ տա պարոն նախարար լավ գիտե պրոբլեմը ինքն էլ ասել է գնա տես վարչական վարչությունը ուտել վերցրի գնալը տեսել եմ մի հատ թուղթ տա այնտեղ ընդհանրը մի թուղթ իր ստորագրությամբ գնա պետական քննարկումը մի չի անում պետական քննարկում նախ չկա այդ փորձագետը եթե լիներ ներկայացել երկինս կամ մաֆիլավուկների պաշտպանի եւ այլն Բայց ես կներեք ընդհատում եմ, բայց փորձում եմ ստեղծել մասնավորապես ընդունել։ Ոչ, մասնավոր, դա առաջարկ քույրը դիմել, ես մոտիվացիա ասում կատարել, պարոն աշխատել։ Դատարան ասում է, որ շատ կներեք, դատարան ասում է, եթե եղել, ես գործ եմ սպայի չեմ ընդունում, որտեղ վարչական բարի, դա ավարտվի, իշխանը շատ ու վարչական բարի դա ավարտեք։ Վարչական բարի եղեք ավարտեք, որովհետեւ դուք եթե տեղ պատասխանատու եք, վարչական բարի դա պիտի ավարտվի, վարչարարության օրենքի հիմա վրա 30 օր ու մարդ 10 դեկտեմբերին։ Այսինքն դուք միջև հիմա չեք ավարտել, որ նա վերցրի։ Ես կարող եմ մտածել, եւ օրենքը ասում է, ընդունված համարվում է վարչական ակտնդուրը։ Արգելներ, ես ձեզ առաջարկում եմ ռուսաբանը կեսած առանձին ստանալով ամբողջ տեղեկատվություն եւ պան Երազանի։ Ես լավ, ես ուրանակ երկու բացիկը եւ չվերածեք։ Ես պարզապես ուս խնդրում եմ, մոտիվացիան եմ ասում։ Որտեղ եթե չկա, ես վերջացում եմ։ Ես ընդունում եմ, խնդիր չկա, կարող եք։ Բայց երբեմն մասնավոր օրինակները հաշվարկել։ Մոտիվացիան եմ ուզում ասել, հիմնակի կազմակերպության մոտիվացիա։ Եթե չկա քաղաքական պատվեր, եթե այդ մարդը կոմպենսենտ է, ուրիշ ինչ մոտիվացիա մնում բացի կաշառքի։ Որտեղ ինձ միջև էլ ասում եք, գնա քո հարցերը ընդդեմ լուծի։ Ես լիաշը չի հասկանում, հարցեր լուծել եք ինչ, հասկանում եք, լսել եք որտեղ փողը, բայց Ոչ, ինչ չեմ մտածում եք, որ ձեր ռուսներն են խանգարը, որ մենք հաստատ։ Ոչ, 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 ասում թողնա։ Լավ։ Ուրիշ ելի լրագրողներ, հստակ ամբողջ տեղեկությունը նախարարությունից։